հարկիզատյան պաշտպանական կողմուզման ներկայացնել տապացները, այդ տապացները մի քանիսն են, ես հատ-հատ ներկայացնեմ, որտեղ մեկը մի ապացույցը բխում է մյուս ապացույցից։ Հարկիզատյան ինչպես դատաքննության վաղ փուլերում մենք ներկայացրել ենք, որ որոշակի չափագումներ են կատարել դեպքի վայրի և որոշակի քնիչի կողմից որոշակի չափսեր չեն համապատասխանում բնության մեջ, ինչով է դա կարևոր այս գործում, հարգիտական, ես միջ չէր դա կներկայացնեմ, որ որպեսզի տարակարծեք ինչ-որ տեսակետներ չնչի, հնարավոր է տեսականորեն քնիչը մետրով չափելուց որոշ թվեր սխալ գրածնի, և այս գործում դա շատ կարևոր է, որտեղ բոլոր թվերը համապատասխանեն ճշմարտությանը, որպեսզի մենք կարանք այդ չգծած հետքերը վերականգնենք դեպքի վայր, դեպքի գծակի վրա։ Դատան եմ ներկայացնում Golden Lakes կազմակերպության կողմից տրված պատասխանը, որտեղ երևում է դեպքի վայրը, թե ինչպես են իրանք չափագրել, այսինքն մետրաժներով ինչպես են չափագրել, Google-ից իրանք վերցրել են այդ համապատասխան լուսանկարը, իրանց լիցենզիայի պատճեն, իրանց կողմից հաստատված, և դիսկը, որտեղ կա այս չափագրում, այսինքն մեկ օրինակից ինքը ծրագրողը, ես չհասկանում, սա չափագրվածը դեպքի վայր արդյունքը դա։ Ներկայացնեմ դատարան այս փաստաթուղթը, հետո ներկայացնեմ, որ պատկերացում ունի։ Ես հատ-հատ ասեմ։ Հարգելի դատարան, ինչ եք ուզում, ինչ ասա։ Դե հիմա ես մյուս ապացներով ներկայացնեմ արդեն տրամաբանիշը։ Ինքը էլեկտրոնային տախոմետրով չափագրված, այսինքն կոորդինատներով չափագրված դեպքի վայրը, այսինքն չափսերը, որպեսզի համադրենք գործում եղած դեպքի վայրի զնության արձանագրության հետ և տեսնենք, թե իրականում որ համակնում են իրանք, թե ոչ, որպեսզի հետագայում լուսանկարներից վրա եղած հետքերը տեղափոխենք այդ գծագրի վրա, եթե դատարանը կվստահի չափագրումներին, ապա այդ գծագրի վրա կտեղափոխենք, չվստահի նոր չափագրումներ հավանական կարելի է նշանակել, այդ գծագրի վրա չափագրենք, եթե հստակ կստանանք պատասխան, դեպքը վթարի տեղի ունեցեք կողմնակում, թե բանուկ մասում, այսինքն ինքը միանշանակ, անվալյան այդ խոսքը շատ արկում, միանշանակ պարզվող հանգամանքը, դեպքը որտեղ է եղել փորձակնության միջոցով, մութ բան այս գործում չի մնա, ոչ մի բան։ Հաջորդը, որպեսի ավելի այդ բարձրացած հարցը, որպեսի վիճելիք չլինի, որ հնարավոր է տեխնիկական տեսակետից դա իրականացնել, հարցում ենք ուղարկել Ակիրես հասարակական կազմակերպության հետևյալ հարցադրումներով, քրեական գործող Վարդան Պետրոսյանի իրավանական օգնություն ցույց տալու կապակցությամբ և ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության քրեական դատարանության ուղիքի 73 հոդվածի առաջին մասի 7-րդ կետի և հրդեհաստատանության մասին օրենքի 18 հոդվածի առաջին մասի 5-րդ կետի տվյալ հոդվածները ինձ իրավունք են վերապահում մասնակետին դիմել կարծիք հայտնելու, դա իմ իրավունքն է։ Խնդրում եմ տալ ձեզ մասնագիտական կարծիք հետևյալ հարցերի վերաբերյալ։ Համադրել Սույն հարցմանը կիստ տրամադրված 20-12-2013 թվականի հոստիկանության կոտայքի մարզիկ քննի Չայկարամ Հակոբյանի կողմից կազմված դեպքի վայրի զնության արձանագրության կիստ սխեման, 29-12-2014 թվականի Golden Lake ՍՊ-ի կողմից տրամադրված սխեմա հետ և պարզ է, թե նշված երկու սխեմաներում առկա են անհամապատասխանություններ, թե ոչ, իսկ եթե այո, ապա ինչպիսի։ Երկրորդ հարցը, որ բարձրացրել ենք մասնագետի առջև, հայտնենք, թե արդյոք տրամադրված թիվ 1 և թիվ 2 լուսանկարներում առկա են հետքեր, որոնք բացակայում են մեր կողմից տրամադրված 20-12-2013 թվականի և 21-12-2013 թվականի ոստիկանության կոտայքի մարզի քնիչ Հայկարամ Հակոբյանի կողմից կազմված դեպքի վայրի զնության արձանագրության կից սխեմաներում, ինչպես նաև մեր կողմից տրամադրված վերը նշված երկու սխեմաներում առկա են հետքեր, որոնք բացակայում են թիվ 1, թիվ 2 լուսանկարում, եթե այո, ապա խնդրում եմ նշել, թե որ հետքերն են։ Երրորդ հարցը, որ բարձրացրել ենք մասնագետի առջև, դա թիվ 1 և թիվ 2 լուսանկարում առկա են հետքեր տեխնիկական տեսակետից հնարավոր է, կնեք սխալ կարտացի, առկա հետքերը տեխնիկական տեսակետից հնարավոր է տեղափոխել մեր կողմից տրամադրված Golden Lake ՍՊ-ի կողմից կազմված սխեմայի վրա, և եթե այո, ապա ինչպիսի տոկոսային ճշգրտությամբ դա հնարավոր է անել։ Այսինքն երեք հարց ենք բարձրացրել, բայց ամենակարևոր հարցը այն է, որ լուսանկարներից հետքերը տեղափոխենք գծագրի վրա, ստանանք ճիշտ պատկերը, որտեղ է տանջող մեզ հարցը, որտեղ է իրականում վթարը տեղում ենք։ Պատասխանը ստացել եմ, սա հարցումն է, այս օրինակները դուք կտրամադրեք։ Այնուտեղ տվել ենք պատասխան, ի պատասխան ձեր 29-12-2014 թվականի գրավոր հարցմանը հայտնում ենք, որ առաջի հարցը պատասխան։
Համադրելով ձեր կողմից տրամադրված 20-10-2013 թվականի հեռոստիկանության կոտայքի մարզի քննիչ Հայկարամ Հակոբյանի կազմած դեպքի վարի զնության արձանացանքի սխեման, այսուհետև թիվ 1 սխեմա, 29-10-2014 թվականի Golden Lake SP-ի սխեմայի, այսուհետև թիվ 2 սխեմայի հետ, պարզվել է, որ նշված 2 սխեմաներում առկա են անհամապատասխանություններ, այսինքն սխեմաներում նույն չափերի վերաբերյալ առկա են տարբերվող մեծություններ։ Մենք հիշեցնենք, տրամադրել ենք քնիչի սխեման և մասնագիտացված կազմակերպության կողմից նույն չկատարված նույն դեպքի վարի չափագրումները։ Մասնավորապես չեն համապատասխանում, ու թվարկված է, թե ինչ անհամապատասխանություններ կան։ Եղված Երևան ճանապարհից դեպի Աշտարակ տանող ճանապարհի լայնությունը թիվ 1 սխեմայում կազմում է 3.8 մետր, այսինքն քնիչի կողմից ներկայացված սխեման։ Իսկ թիվ 2 սխեման նշված ճանապարհի ամենանեղ հատվածը 4 մետր 30 սանտիմետր է, այսինքն գեոդեզիական կազմակերպության կողմից չափագրված սխեման։ Երկրորդը, եղված Երևան ճանապարհից դեպի Աշտարակ տանող ճանապարհի սկզնամասից մինչև աղբը չթափել վահանակը, թիվ 1 սխեման տրված չափը 2.7 մետր տարբերվում է թիվ 2 սխեմայում տրված չափից։ Ես այնուհետև գրավոր կներկայացնեմ ձեզ իրենց կողմից տրված փաստաթուղթը, որ ավելի պատկերավոր լինի։ Թիվ 1 սխեման տրված 8 մետր չափը չի համադրվում թիվ 2 սխեմայում առկա որևէ չափի։ Այս 8 մետրը նույնպես կներկայացնեմ, այն չափն է, որ մենք ասում ենք, որ եղել է, հետո այս միջնորդության մեջ կներկայացնեմ, 4 թիվ է եղել, հետո փոխել են 8 է դարձել։ Ձեր տրամադրված թիվ 1 և թիվ 2 լուսանկարներում առկա են հետքեր, որոնք բացակամ են վերը նշված 20-10-2013 թվականի և 21-10-2013 թվականի Հայաստանի Հանրապետության ոստիկանության կոտայքի մարզի քննիչ Հայկարամ Հակոբյանի կազմած դեպքի վարի զնության արձանագրության սխեմաներում։ Թիվ 1 և թիվ 2 լուսանկարներում չկա այն հետքը, ինչը նշված է ձեր տրամադրած 2 սխեմաներում։ Մասնավորապես լուսանկարներում առկա են ներքոյշյալ հետքերը, որոնք բացակայում են թիվ 1, թիվ 2 սխեմաներով։ Խոսքը վերաբերվում է Շամշան Գագոյի կողմից տրամադրված, պարոն Բալյանի գործին կցված և քնիչի կողմից որպես ապացուցիչ ճանաչված լուսանկարների և քնիչի կողմից կազմված սխեմաների։ Ինչն է չկա։ BMW մակնիշի ավտոմոբիլի բոլոր անվադողների հետքերը, այսինքն լուսանկարներում կա այդ հետքերը, սխեմաներում չկա քնիչի կողմից կազմված։ Նիվա մատնիշի ավտոմոբիլի անվահեցի և կամ այլ չպարզված դետալների կողմից կողնակում շարունակվող հետքը, սա էլի հայտեկավ պարոն Բալյանի կողմից ներկայացված լուսանկարից։ Նիվա մատնիշի ավտոմոբիլի շրջակայքում թափված հեղուկի հետքը, ճանապարհի երթևեկելի մասի տարբեր հատվածում թափված հեղուկի և ապակու հետքերը։ Լուսանկարներում առկա չէ, սակայն թիվ 1 և թիվ 2 սխեմաներում նշված է ճանապարհի եզրին 1.4 մետր երկարությամբ և 0.1 մետր լայնությամբ 1 հետ։ Այսինքն լուսանկարներում ակնհայտելու մակնման հետ գոյություն չունի, բայց սխեման քնիչը գծել են ինչ-որ հետ։ Թիվ 1 և թիվ 2 լուսանկարներում առկա հետքերը տեխնիկական տեսակետից հնարավոր է P-SICRAGE-9-0 համակարգչային վերլուծական ծրագրի միջոցով տեղափոխել ձեր կողմից տրամադրած Golden Lake SP-ի սխեմայի վրա։ Այսինքն ասում են, որ շատ պարզ մեթոդ կա, որ կարելի է լուսանկարից եղած հետքերը տեղափոխել սխեմայի վրա։ Եվ առաջը գնեմ ասեմ, ավտոմեքենայի հետընթաց կատարելու միջոցով պարզել վթարը կոնկրետ որտեղեր է SP-ի սխեմայի վրա, սակայն ինչպիսի տոկոսային ճշգրտությամբ կլինի դա անել, ապա այդ հարցին հնարավոր կլինի պատասխանել վերնշված գործողությունները ավարտելուց հետո։ Այսինքն երբ որ կտեղափոխեն, կասեմ թե ինչ կան 100% համապատասխանում թե ոչ։ Մեր կողմից համադրումը կատարվել է P-SICRAGE համակարգչային վերլուծական ծրագրի միջոցով, լիցենզիա Achilles NGO տրված 2011 թվականին, կիս ներկայացնում ենք կատարված համադրման սխեման, այսինքն սխեման են ներկայացել արգիտատան, որտեղ շատ պարզ երևում է, որ կանաչ գույներով նշված է այն թվերը, որոնք չեն համապատասխանում բնության հետ քնիչի կողմից կազմված սխեմայում, ընդունենք պայմանական ասեմ, ինչը նշելա, որ այս կետից միջև ավտոմեքենան 18.5-ը, ոնց որ թե տենց է ինքը հասկացում, այնուհետև մեքենան և դրանից հետո միջև աղբի այդ
վահանակը աղ չափ է, վահանակը 4 մետր է, բայց երբ որ չափագրում ես, այնտեղ 2 մետր 70 սանտիմետր դեռ տարածություն ա մնում։ Կամ 8 մետր ա գրել, 4-ը 8-ը սարքել, բայց այնտեղ հենց իր մարտաշոս տեղից 10 մետր 60 սանտիմետր մնում ա։ Ճանապարհի լայնությունը, եթե նայեք, տեսեք, ոչ մի ձև չի համընկնում իր կողմից գծագրից, այսինքն տեխնիկական միջոցով ստուգել են, տեսել են, որ իր կողմից գրվածը 3-8 մետր, բայց այդ ճանապարհի ամենանեղ հատված արգելի դատա 4 մետր 30 սանտիմետր, այսինքն սխալ է ամբողջը չափագրված, ամբողջը չէ, դա փաստը սխալի չափագրված։ Դատանն է ներկայացնում իր մասնագիտական կարծիքը, բնօրինակով ներկայացնում են գծագիրը, որը տրամադրված է Ախիլես կենտրոնի կողմից, ներկայացնում են իրենց կողմից տրամադրված եւ քրեական գործից ին կողմից արդեն տրամադրված երկու գծագրերը, որպեսզի իրենք ցույց տան, թե ինչի հետ են ինչը համեմատել։ Ներկայացնում ենք այս լուսանկարները, պատճենները արգիդատան, որպեսզի պատկերացնեք, թե ո՞ր լուսանկարներն են համեմատել սխեմա հետ։ Ներկայացնում ենք լիցենզիաները, հայերեն թարգմանված, նոտարի կողմից վավերացված լիցենզիաները, ի դեպս կամ անգլերեն, գերմաներեն լեզուներով են եւ թարգմանվել է հայերեն, նոտարի կողմից վավերացվել է բնօրինակի տեսքով արգիդատան։ Մի քանի լիցենզիա եք ներկայացնում, մի լիցենզիանային, որ իրենք տվյալ ծրագիրը լիցենզավորված է, մյուսը, որ այդ ծրագրով լիցենզավորված իրավունք ունեին տվյալ անձը կատարել աշխատանքի, եւ մյուսը, որ լիցենզիան, որ այդ աշխատանքը կատարեցնում է, ինքը իրավունք ունի տարբեր մարմիններին այդ աշխատանքը ինքը ներկայացնի։ Դատանին ներկայացնում է ամբողջ փաթեթը, արգելական քրեական գործին գցելու, եւ միջնորդում է, որ նման նշված մասնագիտական կարծիքը կցվի քրեական գործի, եւ քրեական գործի կցվի իմ հարցումը տվյալ մասնագիտական կարծիք պարզելու համար, եւ քրեական գործին կցվի գեոդեզական չափագրումները։ Ես կողմերը կներկայացնում եմ մասնագիտական կարծիքի կրկօրինակները։ Կից ներկայացող փաստաթղթերը, քանի որ իմ կողմից են ներկայացվել, իմ կողմից են ներկայացվել Ախիլես ընկերությանը, դա նույն փաստաթղթերն են, ինչը դատարանն է ներկայացել բազմիցս, ինչը կողմերի ներկայացվել է։ Ես կողմերին ասում եմ, որ այդ փաստաթղթերը կցվի քրեական գործին, եւ քրեական դատարանը 13 հոդված առաջնաց 5-րդ դիտիչից։